Պարոն Էգիկյան, այ վերադարձը դեպի հայկականություն, այսպես ասեմ, այսպես ձևակերպեմ, ինչպես պետք է լինի։ Այնպես ասեցիք, ոնց որ վերադարձ դեպի Արևմտյան Հայաստան, այդ չնայած այդքան բարդ է, ինձ թվում է արդեն այնքան ենք հեռացել, որ ոչ թե Արևմտյան Հայաստան, գնացել ասել ենք Համզատ Չիմաև, բան, Տոկիո, Չինաստան, չգիտեմ, միայն կրթությամբ։ Այ մեր նախարարությունը, մշակույթի նախարարությունը, եթե ուզենա, նա ուղղակի կանի այն, ինչ որ պիտի անի, նա կպահանջի բոլոր իր իսկ դպրոցներում, որոնք ֆինանսավորվում են պետբյուջեից, այսինքն կապ չունի, որ ինձ ասում են պետբյուջեից չի, համայնքային, համայնքային բյուջեն էլ պետբյուջե, այսինքն դա պետության տարբեր օղակների գումարն է, թեկուզ համայնքային բյուջեից ուղղակի որոշում կայացվի, որ սովորեցեք երեխաներին անպայման սովորեցեք ժողովրդական ազգային պար եւ ժողովրդական երգ։ Անպայման, որովհետեւ դուք վերադարձնում եք հային, հայ եք դարձնում, հային վերադարձնում եք հայություն։ Սա ուղղակի այնքան հեշտ է անել։ Կարող է միայն ասեն, այդքան մասնագետ չունենք, բայց այդ պարի տարբեր հաստատություններ ավարտող պարողները այնքան իրենք ճկուն են, այնքան պրոֆեսիոնալ են։ Ես տեսա էլի այդ դպրոցը, որ պարում էր բեմադրական պար, կարճ ժամանակում իրենց համար դա խաղալիք է։ Մենակ ուրիշ բանն է դժվար, ոգին ներարկել։